Ասում ենք ճշմարտության մասին, որտեղ շատ պատանիներ, երիտասարդներ իրականում նշում են չիմանալով, բայց որ իմանան ինչա չեն նշի։ Դուք ում բացն եք համարում, սա ոչ օրնակ սենց տոն է նշվում Հայաստանում, որը կապ չունի մեր ազգային արժեքների։ Ձայնը պետք է բարձր լինի սենց տոների ժամանակ։ Բնական այսի ոչ մշակույթի գործն է, ոչ է պետական գործիչների գործն է։ Սա եկեղեցին պետք է բարձրաձայնի, եկեղեցին պետք է խոսա, կամ բան։ Ելի Աստված, հոպա չէ քշնամիները։ Տեսեք, հելոյն այսօր Հայաստանում երբ որ սա նշվում է, այսպես բողոքի ակցիաներ են լինում, որ սա կապ չունի մեր ազգային արժեքների հետ, դուք ի պատասխան նրանց ինչ ունեք ասելու։ Ճիշտ ասած ես չգիտեմ, մենք ինստրուում է, այս տոնը ընդհանրապես չի կրում խորուրդ, ինչ որ մի բանի դեմ, ինստրուում է, այսի ուղակի զուտ բանը, տոնը, որ մարդիկ երեխեքը ժամանակ անցկացնեն, հավաքվեն, կանֆետներ ուզեն, ցենք ես չեմ մտածում, որ էսի քրիստոնեության դեմ մի բան, որովհետև իր պատմությունն է Հելոյինի, ու ընդհանրապես խորհուրդը ի սկզբանե ոչ մի սատանայական բան չկա, իմ կարծիքով։ Բայց սա ինչ կապ ունի Հայաստանի հետ։ Հայաստանի դե նույն բանը, ոնց որ ասել, լիքը ուրիշ տոներ ոնց կապ ունի, լիքը տոներ կան, որ բացի կապ չունեն այդ բանի հետ, ավանդույթների հետ, կամ որ քրիստոնեության հետ է կապ չունեն, օրինակ մեր անցյալի հեթանոսական կրոնները, նայ կրոնները, կները քիչ փոքր ասեցի, տոները, բարձա։ Եվ հիմա ոնց է, շատ են տոնում, հա, այս տոնը ընդհանրապես։ Դե ժամանակի ընթացքում ավելի շատ ասել են մարդիկ, որ սկսել են նշան, ասում է նորմալ է։ Կասեք, ինչին եք դեմ։ Ինչու՞։ Չարիքա, որովհետև։ Տոնը չարիք է։ Այո, իհարկե։ Ինչու՞։ Որովհետև չարիքա, բացարձակ կապ չունի քրիստոնեության հետ։ Իսկ պարտադիր։ Իսկ պարտադիր են բոլոր տոները կապ ունենան քրիստոնեության հետ։ Պարտադիր չէ, բայց ցանկալի է, որ դեմ չլինի քրիստոնեությանը եւ արժեքներին, որը կարևոր են։ Գամպայի տոնում դեմ չեն։ Իսկ ինչով է դեմ Հելոյինը քրիստոնեությանը, ինչով է դեմ։ Ինչն է բարեգոնի մասով։ Ուելնից դրա մասին որոնը գիտեն։ Այսօր եթե մենք լռենք, աղը որ դառնանք կռապաշ, մեր երեխեքին չեն կարող բացատրենք, չեն կռապաշ դառը ազգովից։ Ձեր ուղերձը ո՞րն է այս ակցիայի։ Դեմ ենք։ Մենք քրիստոնյա ենք, ինչպես նաև դու։ Հիսուսի անունով։
Ման եկեղեցին լրելը, այնքան ճարիքը, մեղքը, ամեն ինչ գլուխա բարձրացել։ Իսկ Երևանում այս տարի նշում են Հելոին, կարծես շատ ակտիվ չէ քաղաքը։ Ակտիվ չեն, հա։ Ովքեր են որ նշում են։ Մենք էլ տեղեկացում ենք ճշմարտության մասին, որովհետև շատ պատանիներ, երիտասարդներ իրականում նշում են չիմանալով, բայց որ իմանան միշտ չեն նշում։ Դուքին Yes, master.